Ողջույն, ձեզ հետ արբի զարաճակումը, բարձի զարմեն։ Բարձի։ Որ դա հստացել երաշտական կրթություն։ Հաջեպյանի ապա երաշտական դպրոցում։ Մի քիչ պատմիր քո գործունեության մասին։ Ես 10 տարեկանից հաճախել եմ Հաջեմյանի անվան դպրոց, ընդեղ սովորում եմ մոտ 5 տարի է, ավարտել եմ ունեցել ենց 2 տարի, ավարտելուց հետո կորոշեմ ինչ գծով։ Ինչու հենց ընտրեցիք ակորդիոնը? Ակորդիոնը մի տեսակ յուրահատուկ գործիք է, յուրահատուկ, այսինքն շատ են դաշնամուր կամ սինթեզ նվագողները, բայց ակորդիոնը քիչ են նվագում են։ Սիրում ես երաժշտությունը։ Այո։ Անակնկալ կատարում արտպզան ռադիոակումբի համար։ Նամով Վայս Համարին է։